Շորտ նայք, քանի որ մենք նորմալ մարդիկ ենք ու լավ, պարզ է, որ ոչ, կանխատեսելի չէր, ամեն ինչից անկախ 2 ամսով երկարաձգել, կներեք Ժողովուրդ ջան, ձեզանից էլ եմ ներողություն խնդրում, բայց ես ավելի քան սրիկայություն է, ուրիշ կերպ ավելի ցենզով չեմ կարող արտահայտվել, ես նողկալի գործողություններ ա ուղղակի, ու ես իրենց ասում եմ, որ ես հեշտ չեն մարսելու, պայքարելու ենք մեր ձևով ու հաղթելու ենք մեր ձևով, ու Հայաստանի Հանրապետությունը ունենալու անենց ղեկավար, անենց իրավական համակարգ, ընկերներ տնտեսություն, որ բոլորը երազելու են։ Պարոն Ալեքսեյդը այսպես կարծիք կար, որ այս որոշումը կարծես կանխատեսելի է, քանի որ քաղաքական շրջանառվում է, որ դիպատիվների, չգիտեմ, հոգևորականների, նաև պարոն Կարապետյանի կալանքի տակ են պահելու, այսինքն ձեզ համար կանխատեսելի է այս որոշումը։ Ես քիչ առաջ արդեն անդրադարձա, նորից եմ ասում, կեղտոտ գործողությունները, ուրիշ ոչ մի բան։ Թե կանխատեսելի էր, ասում եմ, որ ամեն ինչից անկախ որևիցե նորմալ մարդ չի կարող պատկերացնել, որ այսպիսի շարունակություն կարող ունենա, 5 ամիսը, չեմ ուզում ասեմ հասկացանք, բայց ամեն ինչ գնաց, այս գործերի, այս փուչ դատարկ այս գործերի, այս ջուր ծեծոցու շրջանակներում վերջը այսօր պետք է այդ ամեն ինչը ավարտվեր, որտեղ տոտալ բացակայություն կա որևիցե իրավական հիմքի, որևիցե բանի։ Իսկ ասում եք պայքարը շարունակելու եք, Միանշանակ գործողությունների մասին հետագայում կներկայացնենք ինչ ունենք անելու, բայց պայքարելու ենք, ու այն էլ ոնց ենք պայքարելու, հաղթելու ենք։ Դե այսօր կարծում եմ, դա ցիվիլ մարդիկ ենք։ Շնորհակալ եմ ձեզ։